Բարի օր բոլորիդ, խաղաղություն եմ ցանկանում և համբերություն։ Ինչ վիճակի մեջ էլ լինենք, անպայման պետք է խաղաղություն ուղարկենք աշխարհին և համբերություն։ Որովհետև ուղարկելով այդ երկու կարևոր մտքերը, մենք մեզ ենք խաղացնում, գոնե այդ պահին, որ ուղարկում ենք, և եթե շատանա մեր թիվը, մենք չենք տեսնի, որ ինչ որակի կարող ենք օգնել աշխարհին, բայց օգնությունը գնում է։ Որովհետև նման դեպքերում, երբ ես օրինակները բերում եմ, անպայման Հիսուսի խոսքերն եմ հիշացնում, ասում է, եթե մտածեցիր, ուրեմն արեցիր։ Ամբողջ ցավը նրանում է, որ մարդիկ, որ ավելի շատ բան են մտածում, վատ, բացասական կամ անձապաշտական, միայն իրանց համար լավ լինի, դրա համար էլ մեր շուրջը շատանում է վատը։ Բարի ուղարկողները, բարի գործեր կատարողները ավելի քիչ են, քան թե չարացած մարդկանց մտքերը, ատելությամբ լցված, հրեշխնդրությամբ լցված։ Դրա համար էլ մենք չենք կարողանում հանգիստ խոսել, հանգիստ լսել, հանգիստ համագործակցել, իրար օգնել, այդ ինչ բան, ինչի պետք է ես օգնեմ, այս այն մտածում։ Դրա համար ուզում եմ ամեն վարկյան ասեմ, աշխարհի խաղաղություն, համբերություն։ Ուրեմն անցյալ հանդիպմանը ես խոսեցի հիմնականում կարևորություն տվեցի շնչառությանը և ջուրը խմելուն։ Իհարկե տարբեր հարցերի մասին էլ խոսեցի, բայց հիմնական խնդիրը դա էր, որ մենք հասկանանք, որ ամբողջ մարդկության պատմության ընթացքում շատ քիչ տեղերում և շատ քիչ մարդկանց մեջ այդ խնդիրն է եղել, որ մարդը եթե 5 րոպե չշնչի, մահ է, թող լինի 6, թող լինի 4, թող լինի 2, բայց եթե չշնչեց, մահ է։ Եվ պատկերացնում եք այդ կարևոր բանի համար, ոչ մի խոսք չի գնում դպրոցներում, մանկապարտեզներում, ամուսնությունից առաջ, գոնե հիշեցնեն, ծանոթացնեն այդ ծրագրին, որ եղբայր, դու չես կարողանում դեռ շնչես, դու չես կարողանում ջուրդ խմես, դու չգիտես ինչպես պետք է ծնվես, բայց արդեն ամուսնանում ես, որ մի քանի հոգի քո նման դարձնես։ Չկա այս բացատրությունը, այս զրույցը, այս մակարդակը, այս մատուցումը չկա։ Դրա համար էլ այսպես աչկաչափով մեծացել ենք, աչկաչափով մտածում ենք։ Մոտավորապես դե մենք էլ ենք փող աշխատում։ Այս խայտառակ ընթացքը պետք է ուղղակի փոխել, ոչ թե գնացքը փոխել, այլ ուղղությունը փոխել։ Գնացքը փոխեցիք, էլ նույն ճանապարհով գնալու եք։ Դրա համար ես ուզում եմ այս հարցերը ծրագրի հետ կապված կոնկրետացնել այս նախաբանով, որ մենք ուշքի գանք մի հատ, հետո հանգիստ լսենք։ Ուրեմն ինչպես շնչել, ինչպես ջուրը խմել, ինչպես սնվել, որ երեխաներին չի կարելի ընդհանրապես տրամադրել կենդանիներ ուտելու և անունը դնել միսիկ, թե միս, միսա, առանց դրամյունց կլում։ Հետաքրքիրը չի կարելի պարզ օրինակ վերցնել, նայել տեսնել, որ այս մարդը միս չի ուտում, կարող է շուտ մեռնի, խնդիր չի, բայց իր խնդիրները, իր առաքելությունը ինքը կատարել է։ Եվ Աստված նրան էլ հարմար չի գտնում այդ ընտանիքում կամ այդ միջավայրում, նորից հածանվում ուրիշ միջավայրում, որտեղ ինքը կարող է շարունակել իր կատարելագործումը և օգնի մյուս մարդկանց, ում հետ որ հարաբերվում է, շփվում է։ Չենք կարողանում ճիշտ մտածել, որ ճիշտ ճանապարհը ընտրենք։ Դրա համար մանկապարտեզի դաստիարակության մեջ ես այդ կետը շատ արժեքավորում եմ, մտածել սովորացնել, հարց ու պատասխանի միջոցով, առակների, հեքիաթների միջոցով,
իմաստավորել, որ նրանք ոչ թե պատմությունը հիշեն ու իրար պատմեն, այլ հասկանան, թե ինչու պետք է հիշեն և ինչպես պետք է պատմեն, որ նա մտածեր սովորի, ոչ թե հիշողությունը զարգացնի, որ ինքն էլ պատմի. Շատ կարևոր բան եմ ասում հասկացողի համար. Հիշողությամբ ձեր բերած գիտելիքը մեզ չի թրկելու, բայց որակավորվելով գիտելիքի մեջ, ենթադրենք ազնվությունն է, սերն է, մինչև չսիրես, ոնց կարող ես, դու սիրվես. Եթե դու շահախնդիր, պայմանական պայմանավորվածությամբ, պայմանական օրեն, ինչ-որ ծրագրերով, եթե ուզում ես սեր ցուցաբերես, ինչպես կարժանանաս անկեղծիրը։ Ուրեմն տեսնում եք, մեզնից պետք է սկսենք, թե ծրագրերը, թե որակավորվելը, որովհետև շատ լավ ծրագրեր եղել են, այդ մասին խոսել են, բայց չենք կարողանում իրագործենք, իրականացնենք կյանքում, որովհետև այդ անգիրարած բոլոր տվյալները, ծրագրերը, մենք չենք կարողանում հասկանանք կյանքում ինչ զոհաբերություններ պետք է անենք, որպեսզի գարանք այդ որակավորվեն։ Առանց զոհաբերության, ժամանակի, առողջության, դրամի, ինչպես կարող ենք առաջ գնալ կատարել ազգացվել։ Շախմատ խաղալու ժամանակ կարող է թագու լինել տամ, բայց այնտեղ մի հատ պեշկայով հասարակ արդեն ճանապարհը փակել և թագավորին մատ պայտարարել, այսինքն տեղ չունի թագավորը գնալ։ Նույնիսկ շախմատի մեջ, այսինքն խաղի մեջ, զոհաբերությունը պետք որ հաղթես, ոչ աննպատակ զոհաբերություն, նպատակային զոհաբերություն, որպեսզի գնանք որակավորենք։ Կյանքները խաղի նման է, երկու ճանապարհ կա, մեկը Աստծո օրենքի ճանապարհը, որը կատարելագործում է պահանջում, մյուսը դե հարմարվելու ներողություն, որ հայկական բարչի, յոլա գնալու ճանապարհը, իրար հետ համեմատվելու, մրցելու ճանապարհը, դրա համարը ոչինչ բան չի ստացվում, մենք համեմատում ենք մեր գիտելիքը այն միջների, ղեկավարների գիտելիքի հետ, համեմատվում ենք, ոչ թե պետք է համեմատվենք, այլ պետք է մենք ինքներս կատարելագործենք, այն ժամանակ ուրիշները կհամեմատեն, ոչ թե մենք։ Ուրեմն հաջորդ հարցերին եմ ուզում անցնեմ, որը շատ կարևոր է ծրագրի մեջ մտնում։ Արդեն ակնարկներով ես ասել եմ անցյալում, երեխաները պետք է սովորեն դեմքի մասաժը անել, հետո ծանոթանալ մարմնի մյուս կետերին, ինչ ակետեր կան, որտեղ էներգետիկ լճացումներ են տեղի ունենում, ոնց որ արյունը տրոմբներ է առաջացնում, ոնց որ մեքենաները, որ շատանում են և անկարգ են սկսում վարել, փողոցներում է խցանում ներտեղ ունենում։ Ուրեմն այդ կետերը պետք է ակտիվացնել սովորեն, շատ ժամանակ չի պահանջվում, պարզապես ամեն օր 5 րոպե, 10 րոպե տրամադրել դրան։ Երեխան, որը կարողանում է իրեն կառավարի և ֆիզիկական մարմինը, և իր զգացմունքները աստիճանաբար վարժվում է, տեսնում եք երեխան լացում է, ոչ թե ասեք, ով լացացրեց ու գնաք նրան պատժեք, մենք սա ենք արել, դրա համար էլ ոչ մի բանի չենք ասում, այլ պատճառը ինչու են իրան վիրավորել, ով է, ինչ ընտանիքից է եկել, մանրամասը ուսումնասիրել, և կենտրոնացնել երեխաների ուշադրությունը այդ մերսման վրա, շնչառության վրա, ջուրը ճիշտ խմելու, երբ կարող ես ջուրը խմել, ուտելուց առաջ, թե հետո, թե ուտելու ժամանակ,
ինչքան առաջ պետք է խմես, ինչու համար պետք է խմես այդպես։ Երբ որ այս բացատրությունները գնում են, բացատրվում են, ամիսների, տարիների ընթացքում, 15-20 տարի հետո մենք այլևս կաշառք չենք վերցնի, որ վարչապետ կամ նախագահ կամ նախարար ընտրելու, գյուղապետ, քաղաքապետ, մարզպետ, ժողովուրդը ինքը կընտրի արդարացի, իմանալով, որ Տարլեն մի անգամ Նապոլեոնի խոսքերը գրել է, ավելի լավ է գայլը ղեկավարի ոչխարների ոհմակը, քան թե ոչխարը գայլերի ոհմակը։ Դե հիմա գայլու ոչխարին չպետք է հասկանանք, պետք է հասկանանք բարի լուսավոր մարդ, որը հասկանում է, որ ինչ որ ցանեց, այն է պետք է հնձի, ինչ որ ժողովրդին պարտադրեց, առաջնորդեց, որ ցանեն, այն էլ ժողովուրդը պետք է բանա, հետո օգտվի, քարի այդ։ Ուրեմն, առաջին հերթին որևէ մի ծրագիր իրականացնելու համար մենք պետք է մասնագետներ ունենանք։ Դրա համար սխալ է, երբ որ հարցնում են, ասում են, հիմա երեխան էս վիճակը ինչպես վարվենք, հիմա ծնողը խանգարում է, որ ես երեխայի հետ աշխատեմ, ինչպես վարվենք, հիմա ծնողը համաձայն է, բայց երեխան չի կարողանում հետևի իմ հրահանգներին կամ ծրագրերին, հիմա ինչպես վարվենք, միանգամից ինչպես վարվենքը չի լինում, համբերությունը պետք երկարատև աշխատանքը, այդ տեսակ մասնագետներին պետք է ընտրենք, ոչ թե մասնագետներին, որոնք ուզում են, եթե ասեցինք, այս բանը պետք է անես, նա ճիշտ իր ուզած ձևով պետք է կատարի։ Այդպես չի լինում։ Ոչ ընտանիքի մեջ, ոչ էլ մարդը, որ որոշում է, վաղվանից էլ չեմ ծխելու, նա չի կարող չծխելու։ Էլի տեսնելու է ծխողներին, հիշելու է իր անհրաժեշտ, արդեն անհրաժեշտ դարձած այդ պրոցեսը, որից ինքը բավարարվում է ու թուլանում է, ու համարում է, որ խիստ անհրաժեշտ բան է դա, առանց դրա չի լինի։ Ինչպես կարող են միանգամից անել։ Առաջ նրա գաղափարները պետք է փոխել, աստիճանաբար, վերաբերմունքով, ուրիշների մասին խոսալով, ոչ թե իր անուղի ասելով, ոչ թե ծխելու ժամանակ ասել չի կարելի, այլ երբ որ չի ծխում են ժամանակ, ոչ թե ուտելու ժամանակ պետք է դաստիարակես, թե ինչպես պետք է ուտի, որովհետև նա հիմա զբաղված է ուտելով, նա չի կարող և մտածել, և դիտողություն ստանալ, և տրամադրությունը բարձր պահել, և ախորժակը տեղը պահել, և ուտի, և մարսի, համաձայն չեք ինձ հետ։ Ոնց կարելի այս ճշմարտությունները շրջանցել 70 տարի, հազարամյակներով շրջանցել և ասել, ես ինչի եսպես է, ես ինչի ամոլորակ է այս վիճակի։ Մետ պարզ տեսանելի բանը հասկանում եմ, երբ որ ամեն մարդ թափթփված, ամեն ինչը շահ է տալիս, փոշին չի հավաքում, չի մաքրում, մեկ էլ երբ որ անտանելի վիճակ է լինում, ասեն իրար վրա են գցում մեղքը, ասում են ես չի սենց եղա, ոչ ես լավն եմ, ես իմ այն երեկվա գցած տուղտս վերցրեցի։ Բա մի տարի առաջվանը ով պետք է վերցնի, բա անցյալ ամսվանը ով պետք է վերցնի, բա այսօրվանը ինչու գցեցիր, որ վաղը վերցնես այսօրվանը։ Տեսնում եք, շատ խնդիրներ կան, բարոյահոգեբանական, աստվածաբանական օրենքներին համապատասխանող, որ մենք աստիճանաբար պետք է անենք դա, ոչ թե հուսահատվենք, թե հիմա մինչև մենք 15 տարի սպասենք, մեզ թուրքերը կկոտորեն։
Ուրեմն մասնագետներ են պետք, անկախ նրանից կկոտորեն թե չեն կոտորի։ Մասնագետներ են պետք ազգային ժողովի մեջ, նախարարության մեջ, նախարարությունների մեջ։ Գիտակցությունը ընդարձակած մարդիկ են պետք, որ կարողանան այս հասարակ ծրագրերը ընդունել, որը որ դրամ չի պահանջում։ Ինչ դրամ է պետք, ինչ հովանավորություն է պետք, ինչ օգնություններ են պետք արտասահմանից, որ երեխային սովորացնում ենք ճիշտ շնչի, որ արագ խոսելու ժամանակ, ջղայնացած խոսելու ժամանակ խախտվում է իր շնչառությունը։ Եվ թթվածնի պակասությունից մարդը իհարկե տարբեր օրգանների խնդիրներ կունենա։ Եվ այդպես էլ ջուրը, ասում եմ, ես օրը մի բաժակ եմ խմում, մոռանում եմ, չեմ հասցնում, հետո սովորություն չունեմ շատ ջուր խմելու։ Ամեն ինչը սովորության վրա է, իհարկե, բայց ինչի՞ ես այդ սովորությունը վերցրել, ինչ որ քեզ վնասա։ Մաշկիդ գույնը փոխվել է, աչքերի տակը ուռած է, երիկամները լավ չեն աշխատում, անընդհատ շուտ ջղայնանում ես, չարությունը կապված է լյարդի հետ, և այլ, և այլ։ Այդ բոլորի մասին մանրամասն խոսել եմ, դրա համար չեմ ուզում ես ծրագրի ես կետերը չշապել, ուզում մանրացնեմ այդ հարցերը։ Ինչի մասին, որ կիսատ եմ խոսել, կամ շատ կարճ եմ խոսել, դրանք կան։ Ես ուղղակի ուզում եմ, որ ես կետերին ծանոթացնեմ, որ մենք հասկանանք, որ ես ոչ թե հիմա ծրագիր եմ կազմում, այլ ծանոթացնում եմ ծրագրին, որ բոլորս միասին մտածենք այդ մասին։ Չէ՞ որ միտքը տարածվում է, այդ ինչի վախը տարածվում է, բայց դրական միտքը չի տարածվում, երբ որ Աստված կողմնակից է, որ դրական միտքը տարածվի։ Հլը մտածենք այս մասին, այդ ինչի չարությունը կարելի է տարածել շատ արագ ինտերնետի միջոցով, բայց բարությունը չի կարելի։ Վախը կարելի է տարածել, բայց խաղաղությունը, վստահությունը, համբերությունը չի կարելի տարածել։ Վատ լուրերը կարելի է տարածել, իսկ բարի լուրերը, լավ լուրերը, որ այսինչ տեղը, այսինչ լավ բան են կատարել, այսինչ երեխային փրկել են, այսինչ բան է, այսինչ ձևով, ինքնազոհաբերությամբ, հերոսություն է, մարդը իրան զոհաբերելով փրկում է մյուսին։ Աստծո խոսքը պետք է հիշել, ով ուզում է իր կյանքը փրկի, նա կկորցնի, ով ուզում է մեկ ուրիշի կյանքը փրկի, նա հավերժական կյանքի մեջ կմտնի։ Ոչ թե նրա համար, որ այդ մի կյանքը այդքան շատ կարևոր էր, այլ այդ հատկության համար, որ այդ մարդը աստվածային հատկություն ածել։ Ես վստահ եմ, որ իմ ամեն խոսքը ճիշտ եք հասկանում, և չեք երանգավորվում բացասական իմաստով, բայց եթե այսպես, բայց եթե այնպես, էլ բայցերը չկան, մարդը պետք է աշխատի այդ հատկությունները ձեռք բերել, բոլոր այն հատկությունները, ինչ որ գրված է, որ երկնքում պետք է դիզեն։ Եթե ոչ, ինչ տեսակ ծրագրեր ուզում եք կազմեք, ծրագիրը իրականացնողը չկա։ Լավ խոսացողներ կան, լավ կարդացողներ կան, կարդում են ու մոնոտոն կարդում են, որ արդեն էլ չես ուզում լսես։ Ոնց որ ամեն երաժշտություն լավ չի լսվում։ Կան երաժշտություններ այսօրվա համար, որ արդեն անտանելի են ուղղակի և առողջության վնասող, բայց առաջ մի բաժակ խմելուց հետո, օհ, ինչ ապրումների մեջ ենք ընկել, ցատկել ենք, ազդվել ենք, քրտնել ենք բարելուս, իսկ հիմա չի լսում, որտեղ մոլորակի թրթրանքը փոխվել է, նոր աշխարհ է սկսվել, նոր սերունդներ են գալիս, գալիս են, որ մի բան փոխեն,
բայց որովհետև քիչ են նրանց ճնշելով դարձնում են հիվանդ օտիստիկ չես իմանում անդաստիրակ երեխա 5 տարեկանին 3 տարեկանին եւ դաստիրակեցինք որ հիմա էլ ասում ենք անդաստիրակ երեխա ծնողներն են նրան բայց այդ ծնողները այս միջավայրում են ապրում միջավայրը պետք է փոխենք ամեն մեկս մեզնից սկսելով հասկացանք որ սա լավ չի չպետք է անել էլ մինայի քանի օքե դու առաջինը արա որ երկրորդը գումարվի երկուսով կատարեք բարեխիղճ անձնազոհաբար երրորդը կգումարվի գրված է այնտեղ որտեղ երկուսը երեքը իմանով են ես իրանց հետ եմ բայց ջերագույնը արարիչը միշտ է մեզ հետ մենք չենք իր հետ մենք մեր ծրագրերի հետ ենք դրա համար էլ ինչ կարդունենք չենք հասկանում հրաշք բաներ ա գրված թելադրությունների մեջ ես դրանից առաջ ագնի յոգայի մեջ եթե յոգայի վախենում են մարդիկ հիմա ովքեր հետո կլսեն զումից դուրս ասենք կենթանի բարոյագիտություն որպեսզի խափենք այդ մարդկանց եւ բացատրենք որ շաքարը աքլորը լպստելը ավելի լավ չի քան թե անարատ մաքուր մեղրը ուտելը պարզապես նրան սովորել եք մտածել պետք է սովորենք թե չէ հետո իրար հետ հարաբերենք մարդը մտածել չգիտի ինչ որ բաներ է անգիրարը մեջտեղ է ընկել ամբողջ մեր ազգային ժողովը նայեք ոչ բոլորը իհարկե բայց մեծամասնությունը սովորել են ինչպես համբասել սովորել են ինչպես հայհոյեն սովորել են ինչպես վախացնեն ինչպես կաշառ վերցնեն կաշառ տան սպանեն որ հետո չիմանան կամ եթե իմանան փողով կփակեն կգնա ամեն ինչը սովորել են եւ կատարելագործվել են գիտեք որտեվ գրված է եղեք հետ նայն հորս նման կատարյալ այսինքն կատարելագործվեք սրանք էլ չգիտեմ ում նման են ուզում դառնան կատարելագործվում են դրա համար եմ ասում պետք է ուսուցումը ծրագրերով գնա մանկապարտեզներից դպրոցներից բայց զուգահեռաբար անպայման ոչ թե առաջնությունը տալ մանկապարտեզը թե դպրոցը թե բավարարանը այլ բոլոր ուղություններով բոլոր տարիքի հետ կապված ծրագրերը պետք է միաժամանակ գնան Քանի մարդ եք տեսել ձեր շրջապատում, որ ամուսնացել է եւ շնչել չգիտի։ Տեսնում ես, որ մարդը շնչել չի կարողանում։ Չգիտի, որ աստիճանները բարձրանալուց ուրիշ ձեւով պետք է շնչի։ Ուտելուց, ջուր խմելուց, խոսելուց, վազելուց, կարդալուց, որ մտքերը կենտրոնացնի։ Որ թթվածնից զրկեցիր այնտեղ կարդալու ես, լավ ես զգալու, որ կարդացիր, հասկացար, բայց հետո դա որակ չի դառնալու։ Մակարդակ չի բարձրացնելու։ Մեծամտանալու ես, որ հիշողությունը լավ է, դու հիշում ես։ Ուրեմն առաջի խնդիրը այսօրվա համար, որ ուզում էի ասեմ, կադրերին պատրաստելն է, համբերատար։ այս ձևով մենք սկսել ենք այդ աշխատանքը հիմա ձեզ հետ նաև նրանք ովքեր որ հարգանքով լսում են հետո զումից հետո YouTube-ում նայելուց որ այդ միտքը շատացնենք սա առաջի քայլն է այսինքն հող նախապատրաստենք որ դրանցից մասնագետներ լինի շատ ժամանակ է պետք բայց արագ չենք կարող մասնագետ պատրաստել նա հիշողությամբ ծրագիր կկատարի, բայց երեխաները չեն վերցնի այդ ծրագիրը, չեն որակավորվի։ Դրա համար եմ ասում, պետք է ոչ թե հիշողությամբ ձեռք բերել գիտելիքը, այլ ներքին արժեքներով։
սրտի գործունեությամբ, սրտի նպատակներով, սրտի աչքերով, ականջներով լսածը։ Որ թրթրանքով զգաս, մարդու դեմքից աչքերից զգաս, ցույց է ասում, թե ճիշտ է ասում։ Կամ եթե ցույց է ասում, ինչի համար է ասում։ Այս մարդը, որը ցույց ասել չգիտի, ինչի համար է ասում ցույցը։ Մեկին փրկելու, թե ինքը իրեն փրկելու համար։ Շահ ունենալու, թե մեկին օգնելու համար։ Սրա համար հիշողություն է պետք։ Հիշողություն է պետք, որ ազնիվ լինենք իրար նկատմամբ։ Այսքան ժամանակ լսել են մեկը, որ ասի, «Օր կներես, ես ազնիվ չեղա, սուտ խոսեցի, սխալ բան ասեցի, բայց ես ազնիվ եմ»։ Պատկերացնում եք այդպեսի բան։ Ես չեմ պատկերացնում։ Պատկերացնում եք, որ մի հատ ճղայնացած մարդ, որ հիմա ուզում է կռվի, վիրավորի կամ բամբասի հանկարծ կորանջի։ Հիշում եք այդպեսի բան։ Ես չեմ հիշում։ Որտեղ հնարավոր չի նման բան։ Տեսնում եք, բաներ կան, որ ոչ թե հիշողությամբ պետք է մենք ծրագրերի մասին խոսանք, այլ տարբեր բնագավառների, տարբեր հարցերի մասին խոսալով կարողանանք ճիշտ հարցը բացատրել, որ այդ հարցին ուշադիր լինեն։ Ուրեմն ես այսօր ավելացրեցի միայն այդ ներսման խնդիրը, շնչառությանը և ջուրը խմելու կարգ կանոնին, որ այնտեղ, որտեղ մեր ուշադրությունն է, այնտեղ մեր մտքերն են։ Այնտեղ, որտեղ մեր մտքերն են, մեր սիրտն է այնտեղ։ Այնտեղ, որտեղ մեր սիրտն է, մեր գանձերն են, որ երկնքում պետք է դիզենք։ Բայց երկնքում դիզել չի նշանակում այստեղ օգուտ չտալ, այստեղ նշանակություն չունի։ Երկնքում դիզելը հենց նոր մի հարցը ասեցի ազնվության մասին։ Բայց նույնն էլ հավատարմությունն է։ Նույնն էլ մարդը, երբ ինքը իրեն տիրապետում է, հավասարակշռված է պահում, որ ուրիշն է ինչը վնասի։ Այդ գանձերը մինչև մենք մեր մեջ չկուտակենք, ինչքան ուզում է դրամ ու զենք կուտակենք, մեր կարման չի մաքրվելու։ Մեր ազգը չի երջանկանալու։ Մինչև իրար հետ չհամեմատվեն, այսինքն թողնեն համեմատվելը, մրցելը, մարդը չի կարող երջանկանալ։ Նա անընդհատ բավարարված չի, անընդհատ ուզում է, ուզում է առաջ մնի, ուզում է բոլորից լավը լինի, ուզում է ինքը երևա։ Ոնց կարող է այդ մարդը երջանկանալ։ Եվ ոչ երջանիկ մարդը ամուսնանում է, որ նրանց էլ կերակրելով խոզի նման, պահելով, մեծացնելով, որ հետո մորթ են տանեն, կարող է մարդը 30 տարի ապրի, բայց աստծուն գտնի ու բավարարվի դրանով, ոչ մի բանի կարիք չունենա։ Աստված թույլ չի տա, որ նրա գլխից մի մազել են։ Բայց եթե դեռ մի կողմից մի ձեռքով սեղանը մաքրեմ, մի ձեռքով կեղտոտում, ասում եմ, տես մեկ ինչ լավ եմ մաքրում, ո՞նց կարող է առաջ գնալ։ Այդ մարդը առաջ է գնում ու հետ է գնում, առաջ հետ, բայց առաջ է պետք գնալ, պետք է մաքրել և օրինակ տալ, որ այլևս չպետք է սեղանը կեղտոտենք և մրցենք, թե ով ավելի լավ մաքրում։ Երեխաների դաստիարակությունը պետք է հիմնվի այն հարցերի վրա, որ հեքիաթներում բացատրում են, թե այդ հեքիաթը իրական կյանքում, որտեղ հեքիաթը իսկական իրականությունն է, որ բարին պետք է հաղթի։ Բայց մենք հեքիաթ ենք դարձրել մեր իրական այս երևացող շոշափելի կյանքը, այն հեքիաթը արհամարում ենք։ Էդ ինչի՞ էս հեքիաթը, որը ժամանակավոր է և որը մեզ բոլորիս ուղակի շարքից անում է,
հիվանդ քաշկալով ապրում ենք իրար նախանձելով։ Դեմը հիշեցնեմ նորից կրկներքի նման, որ մենք ընտրել ենք ոչ թե Աստծո ծրագիրը, այսինքն մեր առաքելությունը, այլ ընտրել ենք ֆիզիկական պլանում միայն նյութապաշտ մարդկանց ծրագրերը իրականացնելու։ Մեր ճանապարհը պետք է փոխվի, կամ շրջանաձև շեղվի, փոխվի, կամ էլ թե չէ կտրուկ փոխվի։ Եթե պետք է սոված մնալ մի քանի օր, այո, պետք է սովորել սոված մնալ, ոչ մեկը չի մեռել սոված մնալ, եթե կարճատեր դու որոշում ես չուտես, ոչ մեկը չի մեռել, բայց վախից, օրինակ, ընկերներից մեկը 49 օր քաղցել էր, սովորություն էր արել։ Ինձ դուր չի եկել, որ իր մեջ այն մեծամտությունը կա, որ ինքը Հիսուսից ավելի շատ ունի։ Բայց այսօր հայտնի է, որ արևելքում իհարկե մատերի վրա կարելի է հաշվել, մարդիկ կան, որ ընդհանրապես չեն ուտում։ Կամ կարդացեք Պարամահանսա Յոգանանդայի ինքնակենսագրությունը, փաստերով կամ ոչինչ չեն ուտում, նրանց ուտելիքը միայն ջուրն է, այն էլ քիչ, այսինքն ոնց են գոյատևում նրանք։ Երբ որ աստվածային էներգիան բոլոր չակրաներով հանգիստ անցնում է, այդ մարդը ոչ ծիծաղելու վրա է էներգիա գործում, ոչ լացելու վրա, ոչ նրա վրա ազդում են կոտորածներն ու երկրաշարժը, դա չի նշանակում, թե նա անտարբեր է, դա նշանակում է, որ ինքը իր զգացմունքներով, անկատար մտքերով և զգացմունքներով չի ավելացնում այդ խնդիրները։ Մեզ համար շատ դժվար է պատկերացնելը, մենք հազիվ ենք զբաղվում, հայ ենք, մենք առաջի քրիստոնյաներն ենք, մենք ես ենք, մենք ենք առաջի մարդը, մենք ամեն ինչն ենք, մի հատ չեք նայում ձեր շուրջը, Աստու համար չկա հայ, թուրք, չես իմանում, Ռուս, ճապոնացի ու ամերիկա, չկա։ Աստված չի այդ տարածքները գծել, մենք ենք արել ամեն ինչը, բայց էլի ասում ենք, մենք մեր հայերը, դե որ մենք ասում ենք մենք, են հարևաններ պետք է ասի մենք էլ, ամեն հարցում, լեզվի, մշակույթի, տարածքի, որպեսզի ինձ ավելի լավ հասկանա, որ ես դեմ չեմ, որ մեր ազգայինը կատարելագործվի, բայց կատարելագործվի է, ոչ թե ավերացվի, ավերվի։ Պատկերացնում եք նկարիչը, նկարում է սահմանի վրա, ասենք ենթադրենք Արարատ լեռան վերևը, նկարում է ամպեր, կամ գիշերային նկար աստղեր, հայկական բնանկար, հաշվենք, որ Արարատն էլ մեր սահմաններն է, բայց մի քիչ այն կողմից էլ ուրիշ ազգերն են այդ նույն Արարատը նկարում և այդ նույն ամպերը, այդ նույն աստղերը, նրանք էլ ասում են սա թուրքական է, պարսկական է, հայկական չի, ու սկսում եք կռվել, չէ, սա հայկական նկար է, չէ, նայել չէ թուրքական է, 100 քանի հազարամյակներով մենք ես մակարդակի վրա ենք, ես իմնա ենք ոննա,
Ես ես եմ այդ դու ես։ Ես իմ ընտանիքն է, այդ քո ընտանիքն է։ Ես մեր ֆուտբոլի կոմանդան եմ, այդ էլ ձեր ֆուտբոլի կոմանդան եմ։ Սխալ բան չանե կա, շշերը կգցեմ դաշտը, դատավորին կհայհոյեմ բան։ Դուք պատկերացնում եք, չի տեղավորվում այս նոր աշխարհի մեջ բոլոր այն կոպտությունները, այն սխալ հայրենասիրությունները։ Առաջ պետք է մարդ լինենք, հետո հայրենասիրել։ Այս բոլոր քարոշչությունը, ես սա քարոշչություն չեմ համարում, սա ճշմարիտ կատարելագործման հավատքի սիրո ճանապարհ եմ համարում, երբ որ դու քեզ չես առանձնացնում բոլոր մարդկանցից, երբ որ քեզ կարևոր չես տեսնում քան թե մյուսները, բոլորն էլ կարևոր են, այն հանցագործները, որ նստած են բանտում, նրանք էլ են կարևոր, այն միջատները, որ ծառի վրա, ծառը ուղակի ուտում են, տարբեր միջատներ, նրանք էլ են կարևոր, թռչունները նույնպես կարևոր են, որ գալիս են այդ միջատներին ուտում են, և ծառերը առողջ են մնում։ Ամեն թռչունը, ամեն կենդանին, ամեն, էլ չեմ ասում մարդը, որ Աստծո նման է ստեղծված, բոլորս կարևոր ենք, դրա համար խաղաղվենք, որ էգոիզմը չզարգանա մեր մեջ, մեծամտությունը չզարգանա։ Նրբազգաց լինենք, նրբանկատ լինենք, սրանք տարբեր բաներ են։ Երբ որ մարդը նրբանկատ է ու նրբազգաց է, միայն վատ երևույթներում, նա անընդհատ հիվանդ կլինի։ Բայց երբ որ նրբանկատությունը, նրբազգացությունը զարգանում է, որ աշխարհը ճիշտ ճանաչես, անտեսանելի աշխարհը ճանաչես, դա նրա համար է, որ դու խաղաղվես։ Ոչ մեկից քեզ բարձր չճանաչես, ոչ մեկի հետ չմարցես։ Մի արա ուրիշին այն, ինչ որ չես ուզում քեզ անել։ Եթե մեկի հետ խռովք ունես, աղոթքդ կիսատ թողնա, հաշտվիր, հետո արի շարունակ։ Որ մեկը ասեմ, ամեն անգամ ինչ որ մի բանի մասին խոսելուս, ես փորձում եմ համեմունքի նման անպայման Աստվածաշնչից, ավետարանից ման։ Լատեսեք Ագնի Յոգան մեզ առիթով ինչ ասում, այսօրվա հենց խոսակցությանս, որ չշփոթեք երկու օտանիներին մարդկանց հետ։ Ինչ խոր է իմաստը։ Թումանյանն էլ է նման մի բան կրել։ Դեռ երկար է մարդու ճամփան, որ մարդուն մարդ դարձնի, թե մարդ լինելու ճանապարհը դեռ երկար է, ինչ-որ մեծ մի։ Ես ուզում եմ օրինակը պարզացնելու համար, որ չհուսահատվեն, որ հնարավոր է ամեն ինչ անել, եթե առաջին քայլը անենք և հետևենք, որ երկրորդին պետք է գնանք։ Ուրեմն ուզում եմ օրինակը բերել Շաոլինի այն տաճարներում, որտեղ որ մարտական արվեստով էին զբաղվում, ուրեմն գոյությունն էր հարավային և հյուսիսային Շաոլին, և նա մի քիչ դպրոցների տարբերություն էր, բայց փիլիսոփայությունը, դաստիարակությունը, ինքնակատարելագործումը և ծրագրով կատարելագործումը, որը կապված էր բնության ներդաշնակության հետ, բնության օրենքների ռիթմի հետ, որ կենդանական բնազդները ուսումնասիրելու, ռուսական աշխարհը ուսումնասիրելու, կենդանիների ձայները ուսումնասիրելու, և այսինքն դառնալու բնության մի կաթիլը, միասնական լինել բնության հետ։ Եվ այդ ներդաշնակությունը
չխախտել ոչ մտքերով, ոչ զգացմունքներով, ոչ էլ ֆիզիկական պլանում որևէ գործողություն անելու։ Այսինքն, չպետք է հարցակվեն ուրիշների վրա, չպետք է թույլ տան, որ ուրիշները հարցակվեն իրենց վրա։ Եվ առիթն էլ չպետք է տան։ Եվ այս խնդիրները լուծելու համար նրանք սովորում էին մարմնի պահանջները ներդաշնակ պահել, ներդաշնակացնել բնության ռիթմի հետ։ Սնունդը նրանք մսեր չէին ուտում, որտեվ ապրում էին անտառներում, և շատ-շատ ֆիլմեր եմ նայել, չինական, ճապոնական, կորեական, և բոլոր տեղերն էլ, որտեղ որ շաոլինի, որտեղ Կորեայում էլ կա շաոլին տեյքվանդո անդեղ, նրանք օրերով պատահումներ սոված էին մնում, որ սովորեն սոված մնում, որ սովորեն ավելի շատ վերևից ստանալ սնունդը։ Եվ որ մի սխալ էին թույլ տալիս, նրանց ուղարկում էին ուղարկի տաժանակիր աշխատանք, որ գնան ինչ-որ հեռու տեղից, ներքևներից, ծորերից, ջուրբ է բարձրացնեն վերև, խոհանոցում անընդհատ ճաշեր են պատրաստեն, ամբողջ տարածքը անընդհատ մաքր են, մաքուր պահեն, և ֆիզիկապես էլ ասենք պատժում էին։ Բայց սովորացնում էին նաև, որ այդ պատիժը անհրաժեշտ է, երկու պատճառով, որ մեկը ցավը զգալով այլևս չանես այդ սխալը, մյուսն էլ սովորես ցավին դիմանալ։ Եթե ցավին չդիմացար, դու հենց որ ցավը զգաս, դու ընկնելու ես վախերի մեջ, մտածելու ես ոնց անես, որ բուժես։ Բայց բոլոր տեսակի հիվանդությունները գալիս են մեր մտքերից, մեր Աստծու հետ բոլորովին կապ չունենալուց։ Դրա համար էլ պատճառն էին լուծում այնտեղ։ Օրինակ, ես մանկապարտեզի համար առաջարկեցի, որ երեխաները սովորեն մի ոտքի վրա կանգնել։ Պետք է բժիշկներին սովորացնել, որ ինչ է նշանակում մի ոտքի վրա կանգնել, սովորել։ Արդյոք միայն հավասարակշռությունը պահելու խնդիրն է, թե կանգնել է ուժեղանում, թե գիտելիքն է ուժեղանում, հզորանում, որ ես սովորանում եմ, իմ մոտ այս բաներն են առաջանում, թե մտքերիս մեջ, մտքերը չեն փախնում Էսկոմ ենկում հեռուստաալիքներով տեսած այլ անդախությունների մեջ, մտքերը կենտրոնանում են հավասարակշռությունը պահելու վրա։ Մարդը դառնում է կարգապահ, ինքնակառավարումը հզորանում է, հասարակ վարժություն է։ Ինչպես հասարակ թված, որ ես ասեցի երեխաները պետք է ներսում կատարեն օրը մի քանի անգամ, ընդամենը 7-8 րոպե, 10 րոպե մաքսիմում, որ ակտիվացնում է նրանց երևակայությունը, բոլոր ներվերը ակտիվանում են գլխի վրա, բազմաթիվ ներվեր կան, կետեր կան, որ ակտիվացնում են մտածողությունը, վստահությունը, ներդաշնակությունը, հույս, սերը, հավատքը, որ իրանք կատարելագործ, մարդը ինչքան հնարավորություն ունի կատարելագործելու, այդքան սկսում են կատարել, դրան հասնել դրան։ Դրա համար էլ հին ժամանակների ցույց են տալի, որ ոնց է մարտական արվեստի վարպետը թռնում մի շենքից մյուս շենքը, որ մի 15-20 մետրի տնդան կա, հեռավորություն կա։ Մեզ համար դա զարմանալի բան է, չենք հավատում։ Տեսնում եք, հասարակ
խնդիրներից ուր կարող ենք տանել երեխաներին։ Բայց այդ հասարակ խնդիրները, որ դարձրել են մրցում, սխալ ուղղությամբ են սարկացել։ Ուրեմն այսօր ավելացնում եմ այդ մերսման խնդիրը, որ Քրիստ անհրաժեշտ է, որ մենք մեր մտքերով տարածենք այդ։ Եվ մասնագետների պատրաստումը, որը էլի ժամանակ կուզի, որ մենք կարողանանք դրա վրա կենտրոնանալ այդ խնդիրների վրա։ Ուրեմն Շաուլենի վարպետները, նրանք մթության մեջ կարողանում էին տեսնել և զգալ, որովհետև սկզբնական վարժությունները, ես որ մանկապարտեզի համար եմ առաջարկել, աչքերը փակ նստած են երեխաները, մտնում ես նայում ես ու ասում ես, տարօրինակ բան է։ Հարց է, տարօրինակը այդ տարօրինակ անվանողն է, թե երեխաների մեջ ինչ-որ բան փնտրելը, որ ուր կտանի սա։ Մասնագետը պետք է կարողանա բացատրել, որ երեխաներ կան մթությունից վախենում։ Երեխաներ կան, որ այդ վախի պատճառով շատ ուրիշ հիվանդություններ են ձեռքբերում։ Երեխաներ կան, որ պետք է իրենք իրենց ճանաչեն, չկապնվեն մյուս երեխաների հետ, ով ինչ ունի, ով ոնց է հագել։ Դուք պատկերացնում եք, եթե մանկապարտեզը իր յունիֆորմը ունենա, այսինքն հագուստը ունենա, առաջներում կար դպրոցական աշակերտական հագուստ, համազգեզ, մանկապարտեզում էլ նույն ձևի, ինչ կստացվի։ Ովքեր խելք չունեն, կասեն, դե ինկուբատորի ճտեր են, ամեն մարդ, որ ոնց ուզում է հագնի, բայց ազատությունը կաշկանդում է։ Իսկ ինչի պետք է ազատությունը, մենք տեսնենք այն բանի մեջ, որը որ ազատ լինելով սկսում են մրցել իրար։ Ազատությունը մրցման մեջ է, թե իրար նման ուշադրություն չդարձնելով արտաքին տեսքին ներքին կատարելագործման գնալ։ Էլ ինչ բառեր ընտրեմ, որ ավելի դիպուկ ասեմ, ճիշտ ասեմ։ Կարելի է հասկանալ, որ լրությամբ մենք սկսում ենք հաղորդակցվել մեր բարձրագույն եսի հետ։ Աչքերը փակած ժամանակ մենք սովորում ենք կապնվել այդ բարձրագույն եսի հետ, չտեսնելով շուրջը, որ գույները և առարկաները և մարդիկ մեզ վրա չազդեն։ Շատ կուզենայի, որ այս պարզ ու մի քանի կետերի մասին, որ խոսում եմ ամեն հանդիպմանը, չհամաձայնվելու կամ ժխտելու հարցեր տաք, դուք ոչ թե հետագայում, ովքեր որ YouTube-ով գնային, որովհետև դուք գիտեք ինչ հարց պիտի տաք ու համարյա թե գիտեք ինչ պատասխան պիտի ստանաք, բայց որ հարց տաք, նրանց համար կլինի այդ հարցը, ոչ թե ինձ համար, ձեզ համար, այլ նրանց համար։ Եթե այս լռության պահը բացատրեցի աչքերը փակ, երբ որ երեխան սովորի նստել, որը մի քանի անգամ և լռել, ուր է տանելու այդ վարժությունը։ Սրա համար էլ գիտեք, դրան պետք չի, որ հովանավոր է։ Մեր ժողովուրդը կփրկվի, երբ որ հասկանա, որ դրամ չծախսելով շատ բարձր որակների կարող բարձրանալ մեր սերունդները։ Երբ որ այսքանը հասկանա, տեսնեք ինչ պարզ բան է, չէ՞, բայց մարդու գիտակցությունը այնքան կարծր է, գրանիտից էլ կարծր, որ բնության մեջ ինչն էլ որ տեսնում եք, կարող ենք փոխել, բացի մեր գիտակցությունից։ Շատ կարծր է։
Ես ձեզ խաղաղություն եմ ցանկանում եւ հիմա արագ-արագ մի քանի կետեր թվարկեմ, որ հետո կանգառնելով կանցնեմ դրան։ Ուրեմն երեխաների դեմքին մասաժ ասեցի, մեկ ոտքի վրա կանգնելը, որ մերիդիաններ ունենք մենք, ին յան էներգիաներ ունենք դրական բացասական։ Դա աստիճանաբար մեկ մի ոտքի վրա, ասենք, հետո մյուս ոտքի վրա, աչքերը փակելով կամ բոլորովին չմտածելով, մտքերը դատարկելով, անունը չդնենք խոկում, մեդիտացիա, սևեռում եւ այլ եւ այլ։ Երևույթի մասին մտածենք։ Որտեւ երբ որ անվանական մի բան ես ասում, վեճ ա սկսվում բարի համար։ Ամոթ է էլի։ Բարերի հետևից ենք ընկնում, իմաստը չենք հասկանում։ Եվ շեղում ենք ուրիշներին։ Որտեւ նրանք էլ այդ կարծիքին, այդ մակարդակին։ Դրա համար խնդրում եմ մտքերի մասին մտածեք։ Այն մտքերի, որ ոչ դրամ է պետք, ոչ էլ ժամանակ է պետք, պետք է գիտակցությունը ընդունի, որ իրոք սա չխանգարող բան է, հեսա կետերը, որ ասվում է։ 88 թվից հետո անընդհատ այս մասին տարբեր ձևերով, տարբեր օրինակներով, տարբեր խմբերի հետ բացատրել են, որ սա է ճանապարհը, սա է սկիզբը։ Այդ Շաուլինի օրինակը ինչի բերեցի։ Թևը կտրած մարդը գնում է, էլի կռվում է։ Մեր մատը փուշ է մտնում, սկսում ենք լացել, վազել բժիշկների, այս բժիշկն ավելի լավ է, այն մեկը լավ չի, այն մեկը փողը շատ է վերցնում, այն մեկը… Պատկերացնում եք, ինչ կյանքի մեջ ենք ապրում մենք։ Բոլորը նա այն պատճառով, որ չենք կարողանում հասկանանք, որ պարզից դեպի բարդը պետք է գնալ, այդ պարզը բոլորովին ծախս չի պահանջում։ Միայն գիտակցություն է պահանջում, խելք գիտակցություն, որը համբերատար պետք է իրար փոխանցել։ Երեխաները պետք է ծանոթանան ծաղիկների տեսակներին, պետք է իրենք խնամեն, ջրեն, փոքր ժամանակից, պետք է բնության հետ կապնվեն, պետք է աչքերը փակ քայլել սովորեն, հետ առաջ, որ ուղեղը, որ այդ նյարդային համակարգը բոլորը ներդաշնակ իրար հավասարակշռության գնան, կատարելագործության գնան, որ զգան, որ իրանք բնության մի կաթիլն են, մեծամիտ մարդ չպետք ա լինել, չպետք ա մրցումները բացարձակապես պետք ա դադարացնել։ Հիմա շատ մրցումներ դադարացված են, տուժում ենք մենք դրանից, չենք տուժում։ Հակառակ շատ ներվեր չենք ծախսում ֆուտբոլի թիմը, սա խփեց, նա խփեց, նա մեղավորան, նա վատնա, նա լալանա, այն լավ խաղացողին այսքան փող տվեցին, առան հիմա ընդևից է խաղում, բարենասիրություն նորա, ահավոր, ահավոր, որ բնագավառը, որ վերցնում եմ, ինչ օրինակ, որ հիշացնում եմ, նույն աղբն է, որ հավաքելու փոխարեն տրորելով անցնում է։ Պատկերացնում եք, մտնեք մանկապարտեզ, տեսնեք մի հատ երեխա պտտվում է, աչք կողմի վրա պտտվում է, այն մեկը չի կարողանում նույնիսկ կանգնի ոտքի վրա, այն մյուսը պտտվում է։ Իհարկե նրանք, ովքեր սպորտի մեջ են և պատկերացնում են մենակ սպորտը իրար հաղթելով և իրար վնասելով, իրենց սպարտությունը հաստատելով, դրամ ավել ստանալու համար, իրանք պատրաստ են մյուսին վնասելու, հիվանդանոց ուղարկելու կամ մերցնելու։ Այ դրան բերեց սպորտը, հասցնեց։ Մի անպայման կասեն, բա շախմատում թե իրար չեն վնասում, չէ՞։ Ով ասեց, որ մտքերով չեն վնասում։ Ով ասեց, որ երբ որ հպարտանում են, որ ես եմ ամենաուժեղը, ես եմ ամենալավը, ես եմ ամենախելացին, դա չի վնասում մարդուն։ Ես համոզվել եմ հակառակը, որ մարդը իր մտքերով, իր զգայական աշխարհով
իր հոգեկան էներգիայով ավելի շատ ա ինքը իրան վնասում, քան որևէ մեկ ուրիշը։ Մեր ազգը ավելի շատ ա իրան վնաս տվել, քան թուրքերը, քան պարսիկները, քան մյուս բոլոր ազգերը։ Մտածեք, ժխտելը միշտ հեշտ ա։ Մտածեք, տեսեք, ես որ ջղայնանում եմ, ուրիշի սխալները վեր եմ լուծում, իմը թողած, ես եմ ինձ ավելի շատ վնասում, թե նա, որ սխալ բան ա անում, եմ մտածեք։ Այս առաջարկները բոլորը այս բաների համար են, այս խնդիրների համար են, որ մարդը հասկանա, որ ինքը առանձնահատուկ չի, ինքը ծնվել ա, մարմնավորվել ա, որ կատարելագործվի, ոչ թե ուրիշներին քննադատի, ուրիշներից առաջ անցնի ու ասի, վերջ, ես ամենալավն եմ, մեր բան չունեմ անելու։ Ո՞նց չունենք անելու։ Ոչ թե մի կյանք, այլ հազար անգամ եկել ենք նույն մտքերով, որտեղ մարմին թանկ ա, չէ՞, ցավացնում են, ցավ են կզգում։ Ուրեմն պետք է ես դա պաշտպանելու մասին մտածեմ։ Ուրեմն ուզում եմ շարունակեմ, որ երեխաները պետք է բոբիկ մանգալ սովորեն։ Եթե ծնողը ժամանակ չունի դաստիարակելու, օրինակ տալու, ես դրա համար էլ ասում էի, որ ոչ թե պետք է մանկապարտեզից սկսեն, այլ բոլոր ուղություններով, դպրոց, համալսարան, աշխատատեղերում նույնիսկ։ Տեսեք, դեռ 70-ականի սկզբներն էր, չէ, 67-68 թվականների դեռ, ես տեսեցի, որ Ճապոնիայում հիմնարկներ կան մեծ, որ աշխատանքային ժամի ընթացքում մի քանի անգամ ամենածանր աշխատանքների ժամանակ, մի քանի անգամ զանգով կամ լույսով, լույսը վարում էին տարբեր բան, բոլորը աշխատանքները թողնում էին և լռում, աչքերը փակում, լռում, որ հանգստանում։ Եվ այդ հիմնարկները, ձեռնարկությունները, որտեղ որ դա անում էին, ավելի բարձր որակ էին տալի և ավելի շատ էին աշխատում, ավելի քիչ էին հոգնում։ Եվ գործարանների առաջ ծաղիկներ էին տկած, որ մինչև գործարանի ներս մտնելը այդ ծաղիկների մեջով անցնեն։ Կարծեք թե նշանակություն չունի, չէ՞, դե պարզ հասարակ բան այլ։ Ավելի կարևորը այն նրանց նման, նրանք ավելի շատ բիզնես ունեն, գործեր ունեն, գործատեղեր, և շատացրել են այդ գործատեղերը, և օդն են փչացրել, և մարդկանց առողջությունը, այն կարևորը շատ, որտեղ դրանը շատ է։ Բայց 67-68 թվականների բանը ես անընդհատ եմ ասել, այդ լսող չկա։ Դրա համար մի քիչ առաջ ասեցի, ամենակարծր նյութը դա մեր գիտակցությունն ա։ Չենք ուզում ճկուն լինել, հանուն լույսի, հանուն կատարելագործման։ Ձեզ խաղաղություն եմ ցանկանում, եթե միշտ լարված եմ խոսում, խնդրում եմ մտքերիս ուշադիր եղեք և բացատրություններիս, ոչ թե ինչքան ես բան գիտեմ մեր հայ ժողովուրդը, ինչ առասպելներ ունի, ինչ հեքիաթներ ունի, այո ունի, շատ լավ, բայց հիմա հրդեհը ընկել է մեր տունը, ժամանակն է գրքերը կարդալու։ Մի հատ մարդ դառնանք սկզբից, այս հասարակ բաները անելով, որ դրա մի կարիք չունի։ Ֆիզիկական աշխատանքների, վարժությունների համար պատկերացնում եք, որ մի 7-8 երեխա կանգնած են, մեծ շրջան կազմած,
Եվ մի հատ գնդակ են տվել իրանց, թեթև սկզբից, հետո աստիճանաբար ծանրացնում են, շատ ծանր չէ, բայց աստիճանաբար ծանրացնում են, եւ ժամացույցի սլակի ուղղությամբ արագարակ իրար են գցում գնդակը, փոխանցում են իրար, արագարակ. Եվ հետո այդ գնդակը մի քիչ ծանրացնում են, էլի արագարակ գցում են. Հետո փոխում են հակառակ կողմի վրա. Հասարակ վարժություն է, չէ, ոչ մեկը ոչ մեկի հետ չի մրցում, ոչ մեկը չի հպարտանում, առավելության չի ձգտում, ուրիշին չի ուզում ընկճի, իրան չի ուզում բարձրացնի, ուրիշին իջացնի. Վարժություններ են, միայն կատարելագործում են. Ինչ կստացվի, հետևանքը ինչ կլինի, եթե մի կողմի վրա արագարակ գցեն, հետո մյուս կողմի վրա. Ներվային համակարգը, միտքը, մարմինը հավասարակ շրված պահելու, ռիթմը ընդունելը, ընդհանուր ռիթմը, տեսողական ռեակցիան, եւ այլ եւ այլ. Ինչքան բաներ ա զարգանում, ընդամենը օրական 10 րոպե այդ գործը անեմ. Թող 10 րոպե մասաժի վրա անցնի. Թող մի 15 րոպե աչքերը փակ նստելուն, մի ոտքի վրա կանգնելուն. Դուք պատկերացնու՞մ եք, դուք փորձեք աչքերը փակել ու մի ոտքը բարձրացնել. Տեսեք ինչ կկատարվի ձեզ հետ. Շատերը երկու ոտքի վրա կանգնած էլ աչքերը չեն կարողանում փակել. Հավասարակշռությունը կորցնում են. Ես գիտեմ, որ ինչ որ մի տեսակ նոր բաներ եմ ասում, ինչ որ չի տեղավորվում, դա ժամանակը չի գիտեք. 89 թվից այս մասին խոսում եմ, ասել են դրա ժամանակը չի, հիմա պատերազմի մեջ են. Նրանից հետո էլի գնացի Հայաստան, էլի խոսեցի, դրա ժամանակը չի. Երկու տարի առաջ էլի եկա Հայաստան, խոսեցի Արցախում, շնորհակալ եմ Արեգ Թադևոսյանին նրա նախաձեռնությամբ. Ժամանակը չի. Այստեղ հերոստալիքով խոսեցի, որ բացատրեցի, որ պետք է ամանը, որ ճաշ են կերպում, մաքրենք, որ նոր ճաշ կարողանանք պատրաստենք. Չեք ուզում մաքրենք, ասում եք ժամանակ չկա, հիմա սոված ենք. Ես սոված եք, կերեք այդ ճաշը, եթե ճաշը. Ժամանակ չունենք. Դրա համար շատ շնորհակալ եմ ձեզ, որ ժամանակ եք գտնում, գոնե ինձ հետ մտքեր փոխանակել. Ավելի շնորհակալ կլինեմ, եթե ամենքը ձեր մեջ աշխատանք տանեք, որ այս մտքերը ձեր մտքերի փոխան անպայման չի լեզվով փոխանցենք. Բայց մարդը, որ կիրթ իրեն պահում է, օրինակ է տալիս, իր խոսելով, իր լսելով, իր ամեն ինչով, նույնիսկ հագնվածքով, որ պարզ հասարակ, արդեն փոխանցում է նա, բարոյական բոլոր նորմերը փոխանցում է, իր հայացքով, մարդու է խոսալու տոնով, որ անկեղծ է խոսում, անշահախնդիր է խոսում, չի ուզում մեջ տեղնի ասի ես, հակառակ անընդհատ ասում մենք, միասին, կամ երեխաները սովոր են կքան նստած, քայլեն, առաջ եւ հետ. Իմ պարապունքների ժամանակ ես տարիներ երկու խմբի էի բաժանում եւ սա այն մրցումը չէր, որտեղ հիմա կբացատրեմ ինչու մրցումը չէր. Պարզապես երեխաները սիրում են, որ մրցում լինի, բայց այդ մրցումը պետք է լինի կատարելագործման շեշտով, ոչ թե իրար հաղթելու նպատակով. Հիմա տեսեք, ես ասում եմ, ուղիղ գնացեք, մինչև են պատը, բավական մեծ դահլիճ էր, ենդերից հետ եք. Եվ երկու շարքը, ենդեղ էլ աղջիկ կար, են մի շարքում էլ աղջիկ կար, այդպես վազելով գնում էին, գալիս էին. Հաջորդը մի ոտքով, աջ ոտքով գնում եք, ձախ ոտքով հետ եք գալիս.
Հետո կքանստած ոնց էինք ասում ժողովուրդը պպզած ներողություն եթե սխալ եմ ասում գնում էին ու նույն ձևով հետ էին գալիս թիկունքով հետ էին գալիս հետո մեկը վերցնում էր մյուսի ոտքերը նա ձեռքերով արագ արագ գնում էր ասում էր այն պատին հետո այն մյուսն էր ոտքերը տալիս նա էր բռնած բերում մի անգամ այնպես ստացվեց որ վազելու ժամանակ մի աղջիկ ընկավ ու ցունգը ցավացրեց այն տղան վազելով գնում էր որ հետ կա շատ նման օրինակներ են եղել բայց այս օրինակն է տպավորիչ ես կանգնացրեցի ասեցի սպասեք բերլինս պետ չի որ դուք շարունակեք դու որ տեսար այն աղջիկը ընկավ ինչ մտածեցիր այդ ժամանակ երեխան հասկացավ ինչ եմ ինչի համար եմ հարցնում արդեն էլ չկարողացավ կանգնել ասեմ դուք չգիտեք որ ինձ համար կարևոր չի թե դու կհաղթես թե նա կհաղթի ինձ համար կարևոր է որ դու այդ պահին տեսնեիր ընկավ մանավանդ որ աղջիկ կարևոր չի աղջիկ եթե տղա բայց մանավանդ որ աղջիկ է դու քեզ չէդ արկրես ին ինչ եղավ ինչ պատահեցիր այդ կարողացունքը կոտրվեց բայց դու մտածում ես որ գնաս որ քո խումբը հաղթի հասարակ օրինակ է չէ ձեր ժամանակներ խլում են դրան բայց այդ տեսակ իմ վերաբերմունքն է որ երեխաներին մարդ դարձրեց նրանից հետո եթե մեկը հանկարծ թեկուս սայթակում է վերջը բոլորը պատրաստվում էին որ օգնեն ոչ թե միայն վազողները այլ բոլորը Ինչ էլ որ ինչ ծրագիր էլ որ կատարենք, առաջի խնդիրը դաստիարակությունն է։ Երկոտանուն մարդ դարձնելը։ Առանց վիրավորելու, օրինակ տալով եւ բացատրելու։ Կարող ենք այս տեսակ մասնագետներ պատրաստել։ Օրինակ 73 թվին ես դեռ Աստվածաշունչ չէի կարդացել, որովհետև դա խայտառակություն էր։ Աղնի յոգային ծանոթ չէի, և ծանոթ չէի այս թելադրություններին, որ բոլորը չէ, 53 վեհապետներ միացած Տացյանան Պուշինայի միջոցով տալիս են, ծանոթ չէի։ Բայց ես նկարչության մեջ հեղափոխություն արեցի, դպրոցների մեջ իհարկե։ Երեխաներին պատմեցին նկարիչների կյանքից։ Երեխաները սկսեցին նկարիչներին ճանաչել։ Երբ որ այդ իրանց ճանաչած նկարիչի գործերի մասին խոսում էի ու բացատրում էի, երեխաները անհամբեր ուզում էին իրանք էլ նկարել։ Կհավատակ ամբողջ դասարանից կարող է մեկ հոգի լինել, որ անտրամադիր լիներ, տանը ստեղծած դրամադրությունից, որը այնքան էլ ոգևորված չնկարեր։ Այս կարճ պատմությունն եմ միայն ասում, որ ձևը փոխվում է քո երեխաներին սիրելուց։ Ոնց անեմ, որ ոչ թե ժամանակը սպարվի, վերջացնեմ, աշխատավարձը ստանամ, այլ այս երեխաները սովորեն նկարել։ Երբ որ մտադրությունը ճիշտ է լինում, հետևանքն էլ է ճիշտ լինում, արդյունքն էլ է ճիշտ լինում։ Եվ ինչ ստացվեց, տարիներ հետո իմ ծանոթ այդ ուսմասվարը, որը տնորեն էր դարձել արդեն ուրիշ դպրոցում, ինձ հանդիպեց ու ասում է, մի հատ Զաքարյան ռիմա կա, թողների Զաքարյան ռիման, եթե հիմա հանկարծ ինձ կլսի ու վատ բան չի մտածի, լավ բանը պատմելու համար ես անվանական իրավունք ունեմ ասելու, բամբասելու իրավունքը չունեմ անվանական։ Ասում է, 10-րդ դասարանում դուք դասավանդել եք 6-րդ, 5-րդ դասարանում իրան։ 10-րդ դասարանում իմ սիրելի ուսուցիչը Վերնակրով մի շարադրություն էր գրել, որ հիացել էինք և ժողքը բաժնում և մենք։
Ես էլ մտածեցի, որ ինչ եմ արել ես այդ դերը։ Ոչ մի բան։ Իմ պարտքը կատարել եմ, սովորացրել եմ նկարչությունը, նկարիչների հետ ծանոթացրել եմ, եւ այդ ամբողջ իմ բացատրությունը մնացել է իր հիշողության մեջ 4-5 տարի, որից հետո ինքը գրել է։ Ես քո փող չեմ տվել, որ իմ մասին գրի, որ հետո ինձ ընտրեն, որ հետո ես կառավար եմ, հետո կարողանամ շատ կողանամ, հետո կարողանամ մարդ սպանեմ ինձ չբռնեն։ Պետք է փոխվենք։ Ոչ թե ուրիշներին փոխենք, այլ մենք պետք է փոխենք։ Ես ձեզ ցանկանում եմ, որ փոխվեք։ Կաթիլ, կաթիլ թեկուզ, բայց փոխվենք։ Շնորհակալ եմ, համբերությամբ լսեցիք։ Թույլ տվեք, այսօր էլ ավարտեմ ես, եթե հարցեր կան, խնդրեմ։ Ուզում եք հիշեցնեմ հարցերը, որն են, որ նոր գուցե ավելի հարցակ։ Ուրեմն, կադրերի պատրաստումը, երեխաների մասաժը, դեմքի, ուրա տանելու, եթե մեծացան, ինչ օգուտներ են լինելու, և ասենք շաուլինի դաստիարակության այդ օրինակները, ցավին դիմանալը, մթի մեջ տեսնելը, մյուսը, մի խոսքով այս կետերն էին, որ ես ոչ թե ասում եմ այս հարցին վերաբերող այս կետերը գրեք, կհիշեք և կկատարեք, ոչ, ես բարոյական փոփոխություն եմ սպասում, որպեսզի այս ծրագրերը մարդիկ ընդունեն, հասկանան, որ ինչ ամոթ բան է, որ եթե մի բան դրամ չի պահանջում, շատ ժամանակ չի պահանջում, եթե չի շեղում ընդհանուր զարգացումից, հավատքից, կատարելագործումից, ինչու չենք մեր մեջ այդ ծրագիրը փայփայում, երբ որ կենթանի օրինակը կա, փաստերով ապացուցումա։ Խնդրեմ, եթե հարցեր կան։ Եթե չկան, ձեզ էլի համբերություն եմ ցանկանում, խաղաղություն։ Այո, լսում եմ։ Ես միայն իմ հանձնական օրինակով կարող եմ հաստատել ձեր ասածը, որ երկար տարիներ պարապել եմ ձեզ մոտ ու հիշում եմ, որ միշտ այդ օրինակները ասում եք, ու նաև այն, որ դուք պարապացում եք ոչ թե հաղթելու համար կամ ինչ-որ մեկին վնասելու համար, այլ ինքներդ ձեզ հաղթելու համար առաջերկրին, այդ նաև ին բնավորության դիտադարձել ու ամբողջ կյանքում միշտ օգնում է այդ առումով, այնպես որ կրկին անգամ ուզում եմ շնորհակալություն հայտարարել։ Լուսիկ ջան, ես եմ շնորհակալ, որ դու կարողացել ես ուժ գտնես ի տարբերություն շատերի, և արժեքավոր ես իմ դասավանդումը, թե կարատեի մեջ, թե նկարչության մեջ, թե այս առողջ ապրելակերպի մեջ, թե այս զրույցները, որ ամենքը տարբեր ուղղություն են պահանջում, և տարբեր ժամանակ, և տարբեր լարվածություն, որ ես եմ շնորհակալ։ Որպես իմ շնորհակալությունը ես փորձում եմ հիմա էլ շարունակել քեզ հետ կապը պահպանել, որ ու ասել, որ մենք երբ որ մեր մարմինը մեռնում է, դու դա գիտես, ես մյուսներին եմ պատասխանում, մեր հոգևոր արժեքները պահպանվում են, մարմինը թողնելուց հետո չերևացող այդ աշխարում, որ բազմաշեր կա, մենք էլի մեր մակարդակով մեր գործունեությունը ծավալում ենք, որովհետև այստեղ ֆիզիկական պլանում թեկուզ շատ գործեր կան, որ կատարում ենք զգացմունքներով, մտքերով և հոգեկան էներգիայով, եթե մարմինը չի մասնակցում, համաձայն ենք դրա հետ, մարկին։ Ուրեմն, այնտեղ էլ մարմինը բացակայում է, բայց այդ աշխատանքը կրում է։ Ոնց որ վեհապետներն են հիմա իրար հետ համագործակցում, որ մեզ օգնեն, մեր գաղափարները, մեր մտքերը, մեր
զգացմունքները, նենց էլ մենք այնտեղ իրար հետ համագործակցում ենք։ Բայց եթե այստեղ մարդը իմ ծնունդը շնորհավորում է, ինձ համար նվեր առնում, ինձ հրավիրում է ուտելու, մենակ լինեմ չեմ կարող ուտել։ Բայց մտքերով տարբեր ենք, զգացմունքներով տարբեր ենք, նպատակներով տարբեր ենք, առաքելությունից տեղեկություն չունենք։ Ուզում է եղբայրս լինի, ուզում է ավելի մոտ հարազատներ, ընկեր եւ այլն։ Ոնց կարող ենք մենք միասին այնտեղ շարունակել։ Որովհետեւ շատերը վախենում են։ Վայ, բա որ այստեղ այս մարդը չլինի, բա որ այնտեղ չլինի։ Այո, ֆիզիկապես չլինի, բայց դու պետք է հասնես նրա մտքերին։ Հասնելը դժվար չի, եթե քեզ օգնում են, ոնց չես կարող հասնել։ Եթե օգնում են, դու հրաժարվում ես, իհարկե չես հասնի։ Դրա համար, Հուսիկ ջան, ես քեզ հետ շատ չեմ աշխատել այն ժամանակ կարատեում, որովհետև քեզ կարատեն պետք չէր։ Դու զգում էիր, որ ես կարատեն չեմ տանիս։ Բայց կարատեն էլ վատ չէի սովորացնում, ինչքան որ հիշում ես։ Հա, թե շնորհակալ եմ, թե ներքին զորքերիս բայական դպրոցում, թե ձեզ։ Ես ճիշտ կարատեն էի ձեզ սովորացնում, ոչ թե իրար բերան ջարդելը։ Իրար բերան ջարդում էր բռնցքամարտիկներն էր, քիկ բոքսինգ։ Բայց ճիշտ կարատեից մի կողմ էլ ավելի բարձր է, դուք հիշում եմ, որ մեկ անգամ է ասացիք, որ այդ կարատեն նաև միջոց է ուշադրությունը շեղելու համար, ավելի կարևոր բան դրա տակը տալու, ավելի հոգևոր։ Որ հասկացա ու հետագայում նաև դուրս եկա, տեսա, որ ավելի ուշադրությունը պետք է այս ուղղության վրա ուղղեն, երևի թե ինչ-որ տեղ չհասկացվեցի նաև, որ չի, ինգեր Մոսինյանը հետ էր տալիս, ոնց կարող է դուրազատ։ Այդ իրոք ավելի կարևոր ինձ համար երևում էր արդեն։ Շնորհակալ եմ, միջայլոց այդ նույն կարծիքին է նաև Արմանը, դրա համար էլ 11 տարի տաժանակիր, այսինքն հիմա էլ շարունակում է, ուղղակի հիմա շատ զբաղված է այս քանի ամիսներին, նորից նույն աշխատանքը շարունակում է, շատ դժվար է հանել, հետ առաջ տալ, նույն բանը 10 անգամ լսել, կտրել, ասենք հեռուստահալիքներով, որ զանգեր էին լինում, բան, որը իմ նյութի հետ չկապված չէր, կամ ինձ փորձում էին հավասարակշռությունից անեն եւ այլն, այդ բոլոր կետերը հանել, մասերը հանելով, կտրելով եւ YouTube-ում դնելով, երբեք չէր վեբսայթ սարքել, առաջինը իմը սարքեց, դա դաժանակիր աշխատանք էր այս ժամանակվա համար, իրա համար, փորձ չունենալու պատճառով, բայց ճակատագիրը իրան Ալավերդուց բերեց Ամերիկա։ Աստու գործերը անքննել են, ամենքից մի բանի համար բաժանում են, անջատում են, միացնում են, հարևանության մեջ են գցում, հիմա էլ գործը հեշտացրել են, Սեն Ժերմենն ա, չէ, կամպիցերները, բաները, միտքը տվել, այդ գեյց են ասում, ինչ են ասում, որ այսօր վատ ձևով ա օգտագործվում, պետք ա նա էլ ուսումնասիրել, պետք ա իմանալ, շատ բաներ կան, որ գրված չի, բայց դու ստանում ես, հանկարծ, ամեն ինչ չի, որ ստանում ես, որովհետև հիմա աստրալ պլանը այնքան ա ծանրացած, այս ատելության, չարության, պատերազմներով, նախանձության եւ այլը, որ երբ որ փորձում ես զգացությունդ միացնել, ոնց որ տեսնում ես, որ ավելի շատ աղբա գալի, քան թե մի կտոր ճշմարտություն, դրա համար հաճախակի պետք է խաղաղությունը պահպանել, ու մի խոսքով շատ չխոսեմ հիմա արդեն, ես էլ եմ շնորհակալ քեզանից էլ, Արմանից էլ,
Երևանում Արսենից է եւ բոլոր նրանց ովքեր որ Արկադին էլ հիմա Արկադին քանի տարի է քահանայ աշխատում եւ Թանդիլյանը եւ Արմանն էլ երևի 1 տարի հետո նրան էլ թույլ կտան որ իր եկեղեցին ունենա այսինքն արդեն աստվածաբանական դասընթացներն անցնում դրա համար հոգնելուց հետո ծանր աշխատանքից կամպիցերով անցնում է այդ աշխատանքին ու հետո ամբողջ օրը հոգնած լինելով փորձում եմ մի քիչ ինձ օգնել որ այս զրույցները դնեմ YouTube Աստված ձեզ հետ խաղաղություն եմ ցանկանում ձեզ առողջություն առողջ միտք առողջ զգացում առողջ մարմին լավ լավ եթե հարցեր չունեք Հանդիպենք մյուս շաբաթ օրը, էլի նույն ժամին, Երևանի ժամով 7:30, Ամերիկայի ժամով, մեր ժամով, Լոս Անջելեսի 8:30. Խաղաղություն ձեզ.